մեկ այսօր քնի կարենք ֆուտբոլային չելենջ, ես կանեմ ուդարը, ինքն կլինի վրատարը։ Գնացինք։ Նայեք ձեր հետ եմ ես Ալեքս Յորիկան։ Այսքանով մենք պրծանք մեր վիդյոն, տեսչյուն բաժանով տակվեք իմ ալիքի, ոսը պրծանք վիդյոն, հիմա խպելույա գորը, ես կլինայն վրատարը, գորը խպումա, բայցի մնած իրան չորսը, չի պլար, պրաբա, գորը միչ հերությա խպում, Yes.